ամառը, չգիտեմ, կարճալվարներով մարդ կտեսնես դահլիճում, բայց ես գտնում եմ, որ դրա դեմ պայքար սկսելը շուտ է։ Մինչև հիմա չենք կարողանում վերջնական հաղթահարել, որ համերգի ժամանակ հեռախոսներ չզանգ տան։ Որտեւ ինձ ասում էին, ինչի՞ չէ, թող գա, չգիտեմ, ուրախ անեկդոտ լսելու համար, բայց Մալերի սիմֆոնիան լսի, հետո կգնա տանն էլ կլսի, ես ասում եմ, որ դա բացառում եմ։ Այնքան է արժեքազրկվել բանը, պրոպագանդան, որ չեմ ասում, միշտ մարդիկ օգտագործել են աշխարհի թիվ մեկ գրեմիներ հաղթած, չգիտեմ, այս բաները, որ այլևս սրանք էլ չեն ազդում։ Նա դուրս եկավ և ցնցեց։ Ում ցնցեց, եղբայր, ինչ ցնցեց։ Ասում եմ, Թոփչյանը եվրոպականացրել է ամբողջ մեր մշակույթը։ Եղբայր, սիմֆոնիկ երաժշտությունը եվրոպական արվեստ է։ Եկեք արգելենք մեզ մոտ, թող մնա միայն Պարի պետական անսամբլը կամ ազգային ինչ-որ բաներ։ Դիրիժոր Էդուարդ Թոփչյանի հետ մեր ապա քաղաքական զրույցը դիտեք կիրակի օրը ժամը 21-ին։